Gam in nunchas nunchasenyaki badarum zartarakner gam haydanam gam yes. Jesus Christosi artasanats verchin hoskere amenen garevorne martnayin badmutyan mech vordev gveraperin mer phrkutyan yev astso mshakats tsrakhi astso mshakats phrkutyan tsrakhi tarpher khabere darpher tsalkere gaitnen nomarabes Jesusi artasanats verchin hoskere tsuts gdan մեր սիրուն համար իր գրած չարչարանքները ցավը վիշտը եւ համայն մարդության համտեղ իր ունեցած կթարադությունը։ Այսօր ժամանակը չի ներել, որ յոթը արդարությունները, Հիսուսի խոսած վերջին յոթ արդարությունները մեկ առ մեկ քննենք։ Ես միան երկու առաջին երկուքին պիտի առնարանամ, և երկրորդին վրա պիտի ծանրանամ։ Ուրեմն Հիսուս իր հոգին ապանդելեն առաջ կատարեց յոթը կարևոր հայտարարություններ, որոնց մի առաջինն էր հայրին, նրա անունից, որտեղ չեն գիտեր ինչ կնել։ Նրա անունից Հիսուսի, Հիսուս իրեն խաչողներուն չանիծեց, չհայհոյեց։ Սովորաբար, երբ ավազակներ կամ ըմպոստներ կխաչվեին հորմիական շվանկյան ժամանակ, խաչյալները իրենց խաչողներուն թեմքին կտկնեին և կամ գանիծեին կհայհոյեին անձ։ Հիսուս այդպես ակորդում չարավ, Հիսուս իրեն խաչողներուն չանիծեց, չհայհոյեց, այլ աղոթեց անձ պրկության համար։ Նրա անունից Հիսուսի խոսքերը չեն վերաբերվում միայն չորս հռոմեացի զինվորներուն, որոնք զինքը փևերեցին խաչապայդին վրա։ Նրա անունից խոսքերը կվերաբերեին նաև Պիլատոսին, որ անոր մահավադիր արձակեց։ Նրա անունից խոսքերը կվերաբերեին հրեա քահանապետներուն, որոնք անոր թադապարտեցին սուրբ անպաստանություններուն վրա հիմնվելով։ Նրա անունից Հիսուսի խոսքերը կվերաբերեին փարիսիցիներուն, սատուգեցիներուն, թբիլներուն, որոնք հաճախ Հիսուսի թեմ թաբատություններ կազմակերպեցին, անոր համար ձուղակներ դարեցին։ Նրա անունից Հիսուսի խոսքերը կվերաբերեին հասարակ ժողովրդին, որոնք բույրորեն հետևեցան իրենց հոգևոր առաջնորդներուն և խաչյալ ֆրկիչը ծաղրեցին։ Երկրորդ արդարությունը, որ Հիսուս կատարեց հոգին ավանդելեն առաջ, աջակողմյան ավազակին հիանալի խոստում մտավ, անորսելով, այսօր դշմարիտ դշմարիտ կսեմ քեզի, այսօր իմ հետս պիտի լաս տրախտին մեջ։ Երբ աջակողմյան ավազակը հավատաց Հիսուսին, երբ լսավ դեր զիս իշե և կաս կուտակավությունովըդ, Հիսուսի պատասխանը անմիջական էր։ Հիսուսը ասաց, այսօր իմ հետը պիտի լաս տրախտին մեջ։ Այսի ցույց կտա, թե փրկությունը կստացվի հավատքով և շնորհքով, ոչ թե գործերով և ոչ այլ օրենքով։ Ավազակը օրինավահ չէր, իր երկրի բոլոր օրենքները խախտած էր։ Այս ավազակները, որոնք Հիսուսի հետ խաչվեցան, մարդասպաններ էին, այսինքն մարդոց գուգողով էին և հետո կսպանեին։ Այս տեսակ ընդգուտ
մարդիկ էին ասում բայց անոնցն է մեկը ճանցավ թե Հիսուս մեղավոր մի չէր թե անթակավոր էր իր փրկիչ եւ փրկությունը խնդրեց սաղ դեր հիշեզիս կուտակարության մեջ եւ Հիսուսի պատասխան անմիջական էր Երբ մեղավոր գոխոստովանի իր մեղքը գուպուտայի պրկչին Հիսուս ամիջապես անորգն թունի։ Ամիջապես անորգն էրել։ Հաճավոմյան ավազագին Հիսուսի դված խոստումը կպաստե նաև թե կավարանը սվածը կողիչուն չունի։ Չոր սավետարաններում մեջ կավարան պարեք է իշված։ Հիսուսի առակյալներում ու կրություններում մեջ կավարան պարեք է իշված։ Նախնական քրիստոնյաներում կրություններում մեջ կավարան պարին չեն հանդիր։ Որ տերեն է գալ այս կավարանի վարդավետությունը։ Առաջին անգամ կավարանի վարդավետության կանտիվինք Հիսուս է երկ 6-րդ տարաշրջանի ընթացքին Երբ արևմուտքի եկեղեցվով որոշ աստվածաֆաներ սկսան կավարան փարը կործածել և կավարանի վարդապետությունը ներկայացնել ժողովրդին։ Ուշագրավ է նշել, թե արևելքի եկեղեցիներու հայրերը կավարանի մասին փամը չեն կրած։ Ուրեմն կավարանի կավարը հարաճ եկավ արևմուտքի եկեղեցին մեջ, 6-րդ տարում, 6-րդ տարաշրջանին առաջ ապրող քրիստոնյաները կավարան փարը չէին լսած եւ անոր մասին փամը չէին կարդացած։ Ըստ այս վարդապետության, թե այն քրիստոնյաները, որոնք կատարյալոր են սրբակյաց կյանքը չեն ապրած, երբ մեռնին ուրախ երկին չեն ներկար, այդ երթան կավարան, ուր կմաքրվին իրենց մեղքի բոլոր արատներեն և պիծերեն և հետո կավարանեն երկին կպոխատրվին։ Այս ուսուցումը թշպախ տապարսուկ կրային չէ։ Հուգասու ագրան 16-րդ գլուխին մեջ կգարկանք աղկատ Ղազարոսի մեծահարուստին մասին։ Ուգասով է դրան 19-րդ համարեն սկսյալ միջև գլուխին վերջավորությունը։ Աղկատ Ղազարոսը հավատացյալ մարդն էր և ներավ, ուղարի երկին կնաց, կավարան չկնաց, ուղարի երկին կնաց, հայր Աբրահամի մոտ։ Մեծահարուստը, որ աղկատներում երբեք չէր օգնած իր յանքի մեջ, Բեհեզ և ձիրանի հագուսներ կաղներ, իր ունեցածը միան իր վրա գծասեր, մեծապես անցնասեր մարդներ, իր անցենց ատ ուրիշներում չեր սիրեր, երբ ներալ ուղագի թժող կնաց, կավարան չկնաց, այդ մեծ արուստը հավրացյան հրյա էր, կավարան չկնաց իր մեղքերեն մարքրվելու, ուղագի թժող կնաց Հիսուսի ըսացին համացան։ Հետո բոս առակյալի եկ ոտքորդաց, ոտ ստուղթի ինգ էր ուրկուրխին մեջ մեզի գսեր, թե ինքը վստահ էր, երբ հոգին անչատվի մարնեն, ուղակի Հիսուսի մոտ բիդելա։ Եվ ուրեմ հիմնվելով ավետարանի և առակյալներու ուսուցումներուն վրա, Քաբարանի վարդապետությունը չեն կնարում թունել, ոտե պիշկրիտ չէ, սուրբ կրային չէ։ Հայ առակելական եգեցի շարականներում մեջ Քաբարան պարը չգա, գարտացեք շարականները, բոլոր շարականները, որոնք չորը թարեն կրված են մինչև 17-րդ թար, անոնց մեջ Քաբարան պարը չէ իշված, ոչ մեր բայց 12-րդ տարում
երբ կաթոլիկ միսիոնաներ Կիլիկիա եկան եւ Կիլիկիո Լուսինիան թագավորներու ասկադոհմը կաթոլիկ դարձավ, որոշ փոփոխություններ կատարվեցան հայոց արաքելական եկեղեցու դեսերուն մեջ. Եպիսկոպոսները սաղավարտ կակնի, բայց 11-րդ դարյան սկսան խարու կակնի, որ կաթոլիկ կարդինալները կակնին, այսպես ծծված երանգյուն կլխարկը. Եվ բատարակի սկսպնավորության մեջ աղոտքը թրին, որու մեջ քավարան պարը հիշված է. Բատարակի սկսպնավորության, բատարակի չկանան գսե, իհարգի սկության, իդեղոցը սպարոպանության, հրեշտագած պնագարանիս և մարդկան քավարանիս. Ասի այս աղոտքը 11-րդ թարում ներմուծվեցավ բատարակի մեջ. Բարձրապես քոացում դալու կաթոլիկներուն. Եվ բայց շարականներու մեջ քավարան պարը չի գա, և եթե գարթակ հայ աստվածապաններու կրություններ, օրինակ նարեկացին աղոտքներու մեջ քավարան պարը չի գա, Գրիգոր Դատևացի կրություններու մեջ, Հովհաննես Մանթագոնի կրություններու մեջ, Գրիգոր Լուսավորչի կրություններու մեջ քավարան պարը չի գա, երբեք չէ հիշված. Այս քավարանի վարդապետությունը սխալ հույսմը գուտախորոշ մարդոց, որոնք մարդիկ կան, որոնք ինձ կենտրանց են սկինքսեն, մի մեր չի կա աբաշխարեմ, անկան կեշ պարտմը չեմ, երբ մեն իմ քավարան երթամ, հոն գզտվին գմաքրվի մեղկերսի վեջո էր ինք ու երթամ։ Այս քաղապարը իմ նովին սխալ է սուրբ կրայն չէ, մի վստայիք աստեսակ պարտվինության։ Մեր դյանքի դեղողության ընթացքին, եթե չավարանք Հիսուսին, եթե չաբաշխարենք մեր կենտրանության ընթացքին, եթե մեր կենտրանության մեր կյանքը լրիվ չանցնենք Հիսուսին, փրկություն պիտի չունենանք։ Դեր մեզ օգնե, որպեսի հետևինք ուղիղ վարդապետություններում, հետևինք Հիսուսի և իր առաքյալներու վարդապետություններում, և չիշերինք անոնցմեն։ Հաղորդության